Քաղաքապետ Տարոն Մարգարյանի երկու օր առաջ նետած մարտահրավերը տրանսրպորտի թանկացման դեմ պայքարողները կեղծ ու մոլորեցնող են որակում։ Վճարում ենք 100 դրամ շարժման ակտիվիստ Սևակ Մամյանի համար զարմանալի է քաղաքապետարանի նման արագ արձագանքը, այն դեպքում, երբ ակտիվիստների բարձրացրած հարցերը մինչև հիմա անպատասխան են մնում։ Մեղ աչքերով խոսել են մասին, որ դաշտը բաց է եւ եթե կարող եք եկեք շահագործեք, դա ընդհանրապես մանիպուլյացիա է իրականացված քաղաքապետարանի կողմից։ Հիշեցնենք, որ թանկացման դեմ սկսված երկարատև պայքարից հետո անցած շաբաթավերջին քաղաքապետը հայտարարություն տարածեց եւ ըստ էության կոչ արեց 100 դրամ սակագինը պաշտպանողներին մասնակցել 23 երթուղիների մրցույթին, հաղթել ու բոլորին ապացուցել, որ հնարավոր է այդ գնով ծառայություն մատուցել։ Ընդդիմադիր ժառանգություն կուսակցության անդամ Ստեփան Սաֆարյանի խոսքով մինչդեռ քաղաքապետարանը մրցույթ է հայտարարել վաղուց արդեն մոռացության մատնված եւ ոչ եկամտաբեր երթուղիների համար եւ փորձում է դրանով ապացուցել տրանսպորտը թանկացնելու իր որոշումը։ Եթե մենք 139 երթուղուց հրաժարվողներ չունենք եւ ունենք մի քանի տասնյակ կամ երկու տասնյակ թափուր երթուղիներ, որոնք արդեն որիորդ մրցույթն է շահողներ չեն ունենում, ուրեմն ոչ թե խնդիրը նրանում է, որ 100 դրամով հնարավոր չի աշատացնել, այլ խնդիրը նրանում է, որ քաղաքապետարանը մատնում է իրեն, որ ինքը երթուղային գծերը բաժանել է չալաղաչ եւ ոչ եկամտաբեր գծերի, որի արդյունքում չալաղաչ գծերի տերերը ուղղակի կոկորդ են կրծում այդ գծերը պահելու համար, եւ ավելին աննախադեպ բան է տեղ ունենում, նույնիսկ արդեն ցույցի են դուրս գալիս, բողոքներ են անում եւ այսպես շարունակ, իսկ նացած գծերը, որոնք ուղղակի որևէ բիզնես նպատակահարմարություն եւ ժառանգություն չունեն, մնում են անտեղ։ Չնայած քաղաքապետի առաջարկը շատերին է կասկածելի թվում, այդուամենայնիվ մի խումբ ակտիվիստներ որոշել են ուսումնասիրել մրցութային ծրագիրը։ Վաղն այս հարցով քաղաքապետարան կգնա նաև Սուրեն Սահակյանը, ով 97 օր նստածույց անցկացրեց թանկացման դեմ։ Ուղղակի ես ուզում եմ գնալ տեսնել այդ երթուղիները ինչպես են գծած, որ 100-ից 100 դրամով հնարավոր չի շահագործել, որովհետև բոլոր փորձագիտական հաշվարկները ցույց են տալիս, որ 100 դրամով հնարավոր է։ Ուրեմն կամ երթուղիները սխալ են գծած, կամ տեղ ունի հանցավոր համաձայնություն։ Երրորդ տարբերակը ես չեմ գտնում։ Ակտիվիստները պնդում են, որ այժմ քաղաքային իշխանությունները փորձում են մի քանի ուղղությամբ պայքար տանել թանկացումը հիմնավորելու համար։ Տարոն Մարգարյանի այս առաջարկից օրեր առաջ էլ հիշեցնենք, գծատերերն էին բողոքի ցույցի դուրս եկել եւ սպառնում էին դադարեցնել աշխատանքը, եթե ուղևարձը չդառնա 200 դրամ։ Ընդդիմադիր Ստեփան Սաֆարյանը գծատերերի վերջին օրերի բողոքն էլ համարեց քաղաքապետարանի հետ փոխհամաձայնեցված գործողություն։ Այսինքն Երևանի քաղաքապետարան ուղղակի մոռանալով թե ինչի համար ենք կոչված, ուղղակի լծվել է անհերքելին ապացուցելու այս, ինչ ասեմ, մանկապատանեկան բնույթի նախաձեռնություններով, ցույց տալու համար, թե ինքը իրավացի է եղել, որ թանկացրել է որոշում եւ որ թանկացնելու ճիշտ որոշում գոյություն չունի։ Հիշեցնենք, քաղաքային իշխանություններն ու գծատերերը հայտարարում են, թե առանց նոր միջոցների ու ներդրումների անկարող են բարելավել վիճակը։ Թանկացման հակառակորդները մինչդեռ փաստում են, որ առաջին հերթին անհրաժեշտ է վիճակը բարելավել, հետո թանկացնել, եւ որ այսօրվա պայմաններում 100 դրամը ոչ թե քիչ է, այլ ճիշտ հակառակը մի բան էլ շատ է մատուցվող ծառայության դիմաց։ Այս ծառայություններից անգամ 100 դրամի անհամաչափ է։ Մարդիկ վճարում են պապազած կզած գնալու համար 100 դրամ։ Այսինքն ես չեմ կարծում, որ այդ դիրքով տեղափոխությունը 1-2 կանգառից մինչև 10 կանգառ արժե 100 դրամ։